Փաշինյան, ես ուզում եմ անդրադառնանք հայ-ռուսական հարաբերությունների, մասնավորապես երեք ձեր գնահատականներին եւ տեսեք, դուք մշտապես այսպես թիրախում եք պահում տնտեսական խնդիրները, բայց չեք կարծում, որ սա քաղաքական հարց է եւ դուք ամենևին չեք անդրադառնում քաղաքական բաղադրիչին Ռուսաստանի կողմից Հայաստանին պարտադրվող քաղաքական կողմնորոշման հարցը, որովհետև դա որքան տնտեսական է, կրկնակի անգամ քաղաքական պահանջ են մեր առջև դնում։ Ինչու է այս պահին Ռուսաստանը կարևորում, որ Հայաստանը հստակ կողմնորոշվի քաղաքական առումով։ Դուք արդյոք առիթ տվել եք, որ Ռուսաստանում կասկածում են, որ քաղաքական առումով Հայաստանը լավ գործընկեր չի օրինակ։ Քաղաքական բաղադրիչին անդրադարձեք, ինչու է մեր դեմ այդ պահանջը դրվում, դուք ասում եք այլ շուկաներն են պատճառը, բայց իրականում մենք տեսնում ենք, որ այնտեղից քաղաքական է ավելի շատ պահանջը Հայաստանի առջև դրվում։ Եվ երկրորդը էլի հարցից ազանցյալ, դուք երբ որ հեռախոսազրույց եք ունեցել Ռուսաստանի Դաշնության նախագահի հետ, խոսել խնդրել եք ձեր հաղորդագրությունը այդպես է, խնդրել եք վերացնել սահմանափակումները, միջոցներ ձեռնարկել, բայց մինչ այդ կառավարությունը բոլոր օղակներով վստահեցնում էր, որ եվրոպական շուկան Հայաստանի համար բաց է, մենք խնդիր չունենք, մեր ապրանքները այնտեղ կգնան, այդ դեպքում էլ խնդրելու իմաստը ո՞րն էր։ Շնորհակալ եմ, նախ էլի ուզում եմ ընդգծել, որ ես Հայաստան-Ռուսաստան հարաբերությունների պատասխանատուն եմ, ես հայ-ռուսական հարաբերությունների պատասխանատուն չեմ, որտեղ հայ-ռուսական հարաբերությունները ուրիշ բան են, մենք տեսնում ենք, որ հայ-ռուսական հարաբերությունները տեղ-տեղ, այսինքն ուրիշ բովանդակություն ունեն, այս ուղղակի որպես գիտություն։ Ինչ վերաբերում է քաղաքական բաղադրիչին, դուք երեք կուսակցության գրասենյակի մոտ բրիֆինգին ներկա եք, ես ինքս այդ քաղաքական բաղադրիչին անդրադարձա, առանց նույնիսկ դուք հարց չեք տալիս դրա մասին։ Ես ճիշտ է դրա վերնագիրը անոնց չարի, հիմա ես կխոսեմ քաղաքական բաղադրիչի մասին։ Բայց շատ հստակ ասել եմ, ձեր հարցի պատասխանը երեք մանրամասն, չգիտեմ, ձեր հարցինի պատասխան թե լրագրողներից որևէ ուրիշ լրագրող, ես ասել եմ, որ խնդրեմը հետևյալի մեջ է։ Հայաստանը որոշել է ունենալ այլընտրանքներ։ Իչև այս Հայաստանը չի ունեցել այլընտրանքներ, չի ունեցել։ Տնտեսական առումով։ Ոչ, այդ թվում քաղաքական առումով։ Ինչի տնտեսական առումով, այդ թվում քաղաքական առումով։ Ինչա տեղի ունեցել, ինչն է խնդրեմը։ Խնդրեմը հետևյալի մեջ է։ Հայաստանը ռազմավարական հարաբերությունների փաստաթուղթ է ստորագրել Չինաստանի հետ, Հայաստանը ռազմավարական հարաբերությունների փաստաթուղթ է ստորագրել Միացյալ Նահանգների հետ, Հայաստանը ռազմավարական հարաբերությունների փաստաթուղթ է ստորագրել Մեծ Բրիտանիայի հետ, Հոլանդիայի հետ, Ֆրանսիայի հետ եւ այլն եւ բազմաթիվ այլ պետությունների հետ։ Իսկ նախկինում Հայաստանը ռազմավարական հարաբերություններ չուներ կամ չէր կարող ունենալ այսքան գործընկերների հետ։ Խնդրեմը այդտեղ է։ Ես չեմ կարող Ռուսաստանի զգացմունքների մասին ասել, ես կարող եմ ասել, որ Ռուսաստանը խնդիր է տեսնում այդտեղ եւ այդտեղ էլի էքսկլյուզիվության բաղադրիչ կա կամ մեծ խնդիրը հետեւյալն է կամ էքսկլյուզիվ են հարաբերությունները կամ հարաբերություններ չպետք է լինեն։ Մենք չենք ընդունում այդ մոտեցումը։ Մենք ասում ենք հարաբերությունները էքսկլյուզիվ չեն, բայց հարաբերություններ պետք է լինեն։ Եվ սա լեգիտիմ դիրքորոշում է, սրա մասին է խոսքը։ Ինչ վերաբերում է կողմնորոշվելուն, ես ասում եմ մենք մեր պատմության փորձը ցույց է տվել, տեսեք դուք ասում եք լավ գործընկեր, թե լավ գործընկեր չի Հայաստանը։ Հայաստան 2022 թվին ինչով լավ գործընկեր չէր, որ հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությունը իր ֆունկցիաները չկատարեց։ Ինչով լավը չէր Հայաստանի Հանրապետությունը։ Ինչ էր արել Հայաստանի Հանրապետությունը։ Ում էր վատություն արել Հայաստանի Հանրապետությունը։ Հայաստանի Հանրապետությունը ինչով էր վատը, ինչ վատ բան էր արել Հայաստանի Հանրապետությունը, որ այդ ամեն ինչը տեղի չունեցավ։ Ինչով էր Հայաստանի Հանրապետությունը վատը, որ Ղարաբաղում ռուս խաղաղապահները իրենց գործառույթները չկատարեցին։ 2022 թվականի հոկտեմբերի 6-ի մեջ է խնդիրը, բայց դրանից առաջ դեպքեր են եղել։ Ինչով էր վատը Հայաստանի Հանրապետությունը։ Այսինքն ես նորմալ է, որ դուք այդ հարցը տալիս եք, ես հարգանքով եմ վերաբերվում դրան, բայց էլի եմ ասում, իսկ ինչի անընդհատ մեր կանխավարկածը այն, որ մենք ենք պարտադիր ինչ որ վատ գործընկեր։
Կամ Հայաստանի Հանրապետությունը ում էր ինչ արել, որ Բելարուսի նախագահը հայտարարի, որ գիտեք ինչ, դե Հայաստանը ում է պետք։ Ինչն էր վատ արել Հայաստանի վատություններ արել ինչ որ մեկին։ Բելարուսին վատություններ արել Հայաստանի Հանրապետությունը։ Ոնց կարելի է երկրի, ինքնիշխան երկրի մասին այդպես խոսալ։ Հիմա մենք ցույց ենք տալիս, թե ում է պետք Հայաստանի Հանրապետությունը։ Հարգարժան գործընկերը Բելարուսի նախագահը փնտրում եւ չէր գտնում այդ հարցի պատասխանը։ Հիմա մենք ցույց ենք դնում այդ հարցի պատասխանը։ Հայաստանի Հանրապետությունը պետք է Չինաստանին, Միացյալ Նահանգներին, Եվրամիությանը, Իրանի Իսլամական Հանրապետությանը եւ այդ բոլոր գործընկերներն էլ Հայաստանի Հանրապետությանն են պետք։ Մեծ հարգանքով Վրաստանին, Վրաստանը Հայաստանի Հանրապետությանը շատ պետք է, Հայաստանի Հանրապետությունն է Վրաստանին է պետք, Ֆրանսիային, Գերմանիային, Լեհաստանին, Մեծ Բրիտանիային։ Այս ամբողջ պատմությունը։ Շուկաներն են, շուկաներ։ Որովհետև խնդրել եմ այս տրամաբանությամբ, որ ես չեմ ընդունում, որ կամ հարաբերությունները էքսկլյուզիվ են, կամ էլ չկա հարաբերություն։ Ես խնդրում եմ եւ որ մեր դիրքավորմանը մոտենան ըմբռնումով եւ հարգանքով, մանավանդ որ գործնականում դրա լեգիտիմությունը կասկածի տակ չի առնվում։ Ասում եմ, որ այո, դուք իրավունք ունեք ունենալ այլ ընտրանքներ, բայց այսօր որոշեք, թե որ այլ ընտրանքն եք ընտրում։ Ես ասում եմ, այն այլ ընտրանքը դեռ ձևավորված չի, սկսվել այլ ընտրանքը ձևավորելու process-ը, կձևավորվի այլ ընտրանք, հիմա ազնիվ չի լինի, որ մենք մեր ժողովրդի առաջ հարց դնենք, դուք չձևավորված այլ ընտրանքը ուզում եք թե չեք ուզում, որտեղ մեր ժողովուրդը լիքը հարցեր կտա, որոնց պատասխանները մենք այսօր չունենք։ Կգնանք, կաշխատենք այդ հարցերի պատասխանները կձևակերպենք, կվերադառնանք եւ մեր ժողովրդին կհարցնենք։ Ես էլի եմ ասում, ես հարգանքով եմ վերաբերվում, որ Եվրասիական տնտեսական միության 4 երկրների ղեկավարներ մայիսի 29-ին ընդունել են հայտարարություն աջակցելով Եվրամիությանը անդամագրվելու հարցով հարաքվե անելու գաղափարը Հայաստանի Հանրապետությունում։ Բայց առարկան դեռևս գոյություն չունի։ Ես շատ հստակ ասել եմ իմ դիրքորոշումը եւ վերահաստատում եմ, որ նման հարցով հանրաքվե անելու համար Հայաստանը պետք է գոնե դիմաց լինի, ել չեմ ասում առավել տրամաբանականը, որ Հայաստանը գոնե անդամության տեխնացուի կարգավիճակ ունենա։ Կամ արդեն այդ հարցը լինի օրակարգում, այդ ժամանակ շատ տրամաբանական կլինի իրականացնել հանրաքվե այդ հարցով եւ անհրաժեշտ կլինի։